լրատվական ռադիոն և ջավախքին աջակցություն հիմնադրամը ներկայացնում են։ Երկիր զաբախա։ Փոքրիկ երկրի մեծ մարդիկ։ Ողջույն հարգարժան ռադիոյն գնդիր, եթերում Երկիր Զաբախա հաղորդումն է, տաղավարում ձեզ հետ Վահե Սարգսյանն է, այսօր մեր հաղորդումը նվիրված է Արմենակ Պարսամի Մարգոսյանին, նույն իրեն Աշուխ Հավասուն, մեր հայ ժողովրդի սիրելի Աշուղին, տաղավարում հյուրընկալել ենք ժողովրդական երկերի հանձուկական կատարող մեր շատ սիրելի Մասիս Ունանյանին, բարև ձեզ Մասիս։ Բարև Վահե ջան։ Նախ շատ ուրախ եմ, որ Մասիս ջան, երիտասարդ կատարողները նաև իրենք փորձում են տեսական գիտելիքների մեջ իրենց դրսևորել, քանի որ տեսական գիտելիքների մասով, ինտելեկտուալի մասով, այ նախկին խորհրդային արվեստագետների հետ եթե համեմատում ենք մեր պրոֆեսիոնալ կատարողներին, անունները կարող ենք նշել, Ռուբեն Մաթևոսյան, շատ ու շատ ուրիշ երկիչներ, կարծես թե ներկա սերունդը այնքան շատ չի աշխատում իր վրա, այդ իմաստով շատ ուրախալի է, որ մենք այսօր բացի երկելուց, իհարկե նաև երկը լինելու է մեր եթերում, այնուամենայնիվ փորձելու ենք ներկայացնել Աշուխ Հավասուն, նրա երկերի ողջ փիլիսոփայությունը, և կարծես թե նաև անակնկալ է ինչ-որտեղ մեր հասարակությանը, որ Մասիս Ունանյանը բացի երկելուց նաև ներկայացնում է մեր աշուղական արվեստի լավագույն ներկայացուցիչներից մեկին, որը նաև քո և իմ հայրենակիցն է։ Նախ շնորհակալ եմ Վահե ջան հրավերի համար, շնորհակալ եմ, որ երկիչների շարքից ինձ եք ընտրել, որ ես ներկայացնեմ Հավասուն, շատ ուրախ եմ։ Հավասին ինձ համար աշուղների մեջ ամենասիրելի աշուղն է։ Ես առանձնանում եմ քո համար։ Առանձնանում է ինձ համար, այո։ Ուստա Արմենակ, ինչպես դու ուստա Արմենակ տաղավարից դուրս նշեցիր, այո։ Ահա, եւ ես միշտ զարմանում եմ, թե ինչպես կարելի է մարդ 3 տարեկանում կույր լինի եւ այնքան մեջը, այնքան բնություն ունեն, այնքան հոգու աչք ունենա, որ կարողանա այդպիսին գովերքի յարը, հայրենիքը, բնությունը, այնպես, ինչպես երևի թե մենք աչք ունեցող մարդիկ չկարողանանք երևի այդպիսին, այսինքն ֆիզիկական աչք ունեցող, որ ամեն օր տեսնում ենք բնությունը, երևի թե այդպես կնոջ գերեզմությունը, այո, հազիվ թե կարողանանք անգամ փորձ անել, հա, նմանվելու վարպետին։ Հա, իսկապես միշտ ինձ այդ ամեն ինչը զարմացնում է, և ես չգիտես ինչու, որ Հավասուն եմ հիշում այդ դեպքում, նաև հիշում եմ Հոմերոսին, և նույնը Հոմերոսն է եղել կույր, չգիտեմ, մեր մեծերից արդեն կարելի ասել Սթիվ Ուանդր, ու միշտ նրանց հիշելով ես զարմանում եմ, որովհետև միշտ չի տեղավորվում այդ ամեն ինչը, թե ինչպես կարելի, նրանք չեն տեսել կնոջ գեղեցկությունը, բայց իրենք կնոջ գեղեցկությունը գովում են այնպես, որ այդ ուզած չուզած ձել ես իրենց գովերքազով տարվում։ Ես կուզեմ նաև պայման հիշեցնես, ես վստահ եմ, որ դու էլ գիտես, ջավախքում տարածված է, շատ մարդիկ անգամ իրենց պապերի վրա են վերագրում, դա երևի թե հպարտության հողի վրա է այսպես արվում, ոչ թե սուտ խոսելու, այն որ Հավասին ներկայացել է տարբեր դեղեր համերգի, հարց են տվել, վարպետ, այդ ջավախքի բարբարով ասեմ, ուրդից գիտես, թե եղնիկը ծուռ կաշ է, որ գրել ես քո հանճարեղ երգը, եղնիկի պես ծուռ մի աշ է։ Ես մի հատ էլ ավելի սրամիտ բան կպատմեմ Հավասու մասին, երբ դե Հավասի ինգերները Գարեգին Լևոնյան, Շառատ Ալյան մի օր հրավիրում են նրան Խնջուկի Արտաշատի գյուղերից մեկում, և նստած են լինում, իդեպ ասեմ, որ երբ որ կողքը մարդ է լինում, անգամ նա եթե չի խոսում, Հավասին զգում է, որ կողքի մարդ է նստած, թեկուզ մի փոքր հեռու լինի, և նստած են լինում Արտաշատում Խնջույքի ժամանակ, մեկը հարցնում է, մի անհաջող հարց է տալիս վարպետին, թե վարպետ, իսկապես չես տեսնում, Հավասին պատասխանում է, ուրբաթ օրերը տեսնում եմ, սրա մտում է, և բոլորը բնականաբար ծիծաղում են, հետո բանից պարզվում է մեր կողքի հյուրը, որ նստած է եղել վարպետի կողքին, սփյուռքը հա է եղել, և Հավասու խոսքից հետո պատասխանում է, որ ասանանք Գերդոտ Երգիոր տարի մեկալ դեսնի սպավե, և Հավասին այդ ամեն ինչը վերագրել է նրան, որ երևի թե միակ մարդն է եղել այսքան տարիների ընթացքում, որ իր հումորային պատասխանել է, և այսպես նա միշտ հիշում է այդ ամեն ինչը, տպավորիչ է եղել։ Սպյուրքը հայերա խորհրդային Հայաստանի հետ հակասությունների բերումով երևի թե։ Այո, հիմա ասենք
թեմա է։ Այո, հիմա արդեն մանկությունը որ թվականն է ծնվել, հավասին ծնվել է 1896 թվականին Ցալկայի շրջանի Հայազմա գյուղում, եւ ինչպես ասեցինք, նա 3 տարեկանից ծաղիկ հիվանդությունը արդեն դժբախտացրել է, կարելի ասել, տեսողության հարցում։ Նա մի փոքրիկ քարատող է գրում, անգութ աշխարհ, անգութ աշխարհ ինձ դարդ տվիր ամբարատ, կարծես ես քո որդին չէի հարազատ, այլոց համար բարի մայր ես գթառատ, անգութ աշխարհ, իմ ջիգյարը դաղեցիր, դաղեցիր ու վերքերիս աղշաղեցիր։ Չգիտեմ, հանճարեղ է հավասին, ընչազուրկ ընտանիքում է մեծացել, եւ հայրը հեքիաթասաց էր գյուղում, ճանաչված հեքիաթասաց էր, եւ նա կողքի գյուղ է տանում, Աշոտ Դորանին է տալիս հավասուն, որ հավասին ստանա կրթություն, ծովորի աշուգական տաղերը, խաղերը, եւ նա այնտեղ սովորում է նաեւ նվագել սազ Դորանի մոտ, երբ արդեն հավասին արդեն 12 տարեկան հասակում Աշտեղի աշուգների Ջավախքի Ցալկայի գավառի տեղի աշուգների հետ շրջում էր գյուղերը եւ համերգներ էր տալիս, եւ բնականաբար ինքը ամենակրտսերն էր այդ փնջի մեջ, եւ նրան միշտ առանձին ուշադրությունով, միշտ առանձին վերաբերմունք են ցուցաբերել հայրենակիցները, որ ինքը կույր է եւ գրում է երգեր, եւ ունենք ախալքալակում նաեւ մի շատ հանճարեղ հայրենակից Թիֆիլին, որ նրա եղել է երկրորդ դասատուն, որ նրան տվել են ախալքալակի սուլդագյուղ են ուղարկել, եւ նա սովորել է Թիֆիլու մոտ, եւ Թիֆիլին արդեն նրա տաղանդը բացահայտելով նրան արդեն անհապաղ որոշել են տալ աշուղի անվանումը։ Այսինքն Թիֆիլու դերակատարությունը անչափ մեծ է, կարելի ասել բացառիկ է հավասուն որպես աշուղ ձևավորման գործում։ Աշուղ Թիֆիլու դերակատարումը շատ մեծ է հավասու թե կյանքում, թե նրա երաշտական գործունեության մեջ, եւ երբ որ արդեն Թիֆիլին տեսնում է, որ հավասին գրում է շատ հետաքրքիր երկեր եւ ամեն ինչ ճիշտ է ընկալում, որոշում է տալ աշուղի անվանում, եւ ես կարծում եմ, որ երբ որ ինձ հարցնում էին, թե եթե դու լինես, չգիտեմ, այսպես մտածել, թե ինչ կարելի էր հավասուն էլ նաեւ բնութագրել եւ որպես աշուղի անվանում տալ, ինչ կտայր, երբ որ ինձ կոնսերվատորը այմ հարցնում էին, ես մտածում էի ու եւ ասում էի, որ այս բառը հենց ինքնուրույն իրենն է, եւ աշուխ հավասի իսկապես, որ ինքը այդքան հավես է ունեցել, հա, հավես դրամատուրգություն, չգիտեմ, որ կարողացել է այսպիսի հրաշներ գործել։ Եվ նաեւ հիշեցնենք, որ հավասի Կարնո Ջավախքի բարբարով հավես բառն է։ Մենք Ջավախքում հավաս ենք։ Հա, հավասունիս, կա հավասունիս կամ հավասոմանչես։ Գուր թայել է, կա երկերը գրել է։ Հա, իսկապես նշանակում է հավաս, հավասոմանչը։ Հավասոմանչը, այո։ Եվ երբ որ դրանից հետո արդեն աշուղը մեկնում է ախալքալակ 1929 թվականին, ապրելու այնտեղ ընտանիքով, երբ որ արդեն ընտանիքի հայրեր եւ ուներ երկու զավակ, եւ նա տեղի դբրոցների տաղանդավոր աշակերտների շնորհիվ, ախալքալակի գյուղերի, քաղաքի դբրոցների կազմում է մի շատ գեղեցիկ երկիպարի համույթ, եւ այդ համույթով միշտ նրանք ներկայանում էին Վրաստանում եւ միշտ պատվավոր տեղեր էին գրավում, եւ 1944 թվականին նա գալիս է Երևան, մինչև գալը նա գրել է «Գնանք Երևան» երգը, եւ դրանից հետո անմիջապես եկել է Երևան կամ ճանապարհին է գրել, այսպես։ Եվ երբ որ ես ուսումնասիրում եմ նրա երգերը, միշտ տեսնում եմ, միշտ այն Ջավախքի հոտեն, որ գնում ես Ջավախք, եւ այդ դրախտի կետ դրախտավայրն այն մեծ պատկերները, այն աղջիկը, որ հա կաթը ձեռքին ներքև գուկա, չգիտեմ, յայլավոր յարը, եւ երբ որ ես այդ երգերը երգում եմ, իսկապես զգում եմ այն ամենը։ Դա ինչի համար եմ ասում, իմ ամենասիրելի աշուղն է հավասին աշուղների փնջի մեջ, որովհետև ես իր երկերը երկելուց ամեն ինչ պատկերացնում եմ, երբ որ ես տխուր եմ լինում կամ ինչ-որ մի բանից նեղված եմ լինում, ես հավասու երկացանքից իմ երկը գտնում եմ,
տվյալ տրամադրության երգը եւ ես երգումը հանգստանում եմ։ Կապված յայլավոր յարի հետ ասես ես կուզենայի նաեւ քո կարծիքը լսել։ Նախկինում ես օրինակ շատ էի որպես ջավախցի ասեմ մի քիչ շատ էի նեղվում որ ինքը ջավախքին նվիրված երգ է, ցալկայի սարերին նվիրված երգ է, մեր ջավախքի սեքսարերից երգում են շատերը Հայաստանի սեքսարերից, բայց հետո հիմա արդեն հասկանում եմ որ դա այնքան համահայկական, այնքան համաժողովրդական բնույթ է կրել այդ երգը, դարձել է ժողովրդի սեփականությունը, որ ասենք Գորիսից մինչև Ղուկասյան, Աշոտ, Ջավախքից մինչև Արցախ համազգային սեփականություն է դարձել եւ շատերը արդեն Ջավախքը փոխարինում են Հայաստանով, այսինքն համահայկական հնչերանգ է ստացել։ Վայո ջան, համոզված եմ դու այդ ամենով, այդ ամենով հպարտություն ես զգում եւ ես իսկապես ես եմ հպարտանում, որովհետեւ համեմատենք այսպես, երբ որ Սայատնովային արդեն ձեռից ձեռ են գլում, հա թուրքերը նա ազգությամբով եղել, հայերը դե բնականաբար Սայատնովայի մասին ոչ չկա մերն է։ Հա, եւ ես հպարտություն եմ ի մեջ ապրում, ոչ թե նախանձում եմ կամ ասում եմ հերքենք, պատճառը այն է, որ ինքը այնքան լավն է, այսինքն չկա նրա նման, հա, որ նրանք ուզում են մեզնից խլեն, երբ որ երգում են Հայաստանի լեռների մասին, հավասար երգը, այլ ոչ թե մեր ջավախքի սեքս արել կաթը ձերքին ներքև գուկա, այդ ամեն ինչ ինձ ուրախացնում է, որովհետեւ իսկապես համահայկական ճանաչում ու սեր է վայելում հավասին մեր ժանում, դա համար հպարտությամբ եմ նշում եւ այդքան էլ չեմ անդրադառնում այդ խոսքին։ Չես նեղվում շատ, այսինքն երբ որ փոքր էի իսկապես որ երգում էին այդ նույն Հայաստանի սեքս արեն կաթի ձերքին ներքև գուկա, ես էլ էի նեղվում, բայց երբ որ արդեն հասկացա հոգեբանորեն ինձ տրամադրեցի, ավելի ես կողմ եմ։ Եթե մաս, քանի որ այդ հրաշալի երգի մասին խոսեցինք, մի քարատող երևի թե հիմա ռադիոյն գնդիրը կպահանջի անպայման լսել քեզնից եւ հետո կշարունակենք զրույցը։ Մեծ սիրով Վայոջան երգեմ հավասար յայլավոր յարս երգը։ Սարի ճամփով ալու ալվա յայլավորը շարվեշարա, սարի ճամփով ալու ալվա յայլավորը շարվեշարա, հշտաբում են բարբրնելու ծաղկած լանջին բարձելերը, բար եկող քո պարին մերնեմ, քո սիրածով սարին մերնեմ, յարի համար սերե քաշել, քո սիրածով սարին մերնեմ։ Հարգելի ռադիոյն գնդիներ, հիշեցնեմ, որ դուք լսում էիք ժողովրդական երգերի կատարող Մասի Սունանյանին, մենք այսօր խոսում ենք մեր վարպետի ուստա Արմենակի Աշուխ Հավասու, Արմենակ Մարկոսի Պարսամյանի կյանքի եւ ստեղծագործական ժառանգության մասին։ Մասի, շարունակենք մեր զրույցը, անդրադառնանք արդեն Երևանյան փուլին, վարպետի կյանքի եւ ստեղծագործական ժառանգության։ Պարսոն, ես մի բան նկատեցի, որ երևի թե այն քիչ աշուղներից է, որ 40 տարի, մի քանի 4 տասնամյակ իր հայրենիքում է ապրել եւ ստեղծագործել, Ջիվանին մեծություն է, բայց վաղ մանկությունից տեղափոխվել է Գյումրի, Թիֆլիս, այսինքն Ալեքսանդրապոլ այն ժամանակ, նույնը կարող ենք ասել ուրիշ ոչ միայն աշուղների մասին, հզոր մեր նկարիչներ, գիտնականներ եւ այլն, բայց հավասին կապված է եղել իր ախալքալակի, իր ցալկայի հետ, իր հայրենի բնորանի ծննդավայրի ժողովրդի հետ, առավել քան մյուսները, խոսքը ֆիզիկական նաև կապի մասին է։ Իսկապես այդպես է, Վահե ջան, երբ որ արդեն 1944-ից գալիս է Երևան, հավասին այստեղ շատ զբաղված է եղել, որովհետև նրա երգերը, չգիտեմ, ամենուր հնչել են ռադիոներով, տպագրվել են տարբեր թերթերում, նա համերգներ է ունեցել Հայաստանի տարբեր մարզերում եւ երկիշների հետ գնացել, երգել է, վայելել է այդ սերը, արդեն սկսվել է նրա երգարանների հրատարակությունը։ Այո, ամեն կերպ եղել է զբաղված, բայց եւ այնպես, երբ որ արդեն պահը հասունացել է, նա գնացել է հայրենի իր հայազմագյուղ, հանգստացել եւ նորից ուժը հավաքել, որովհետեւ նրա երկերը եկել են ջավախքի այդ համու հոտից, ջավախքի
հողու ջրից, այդ ամեն ինչ այդ Մուսան, որ եկել է, Մուսայի այդ աղբյուրը եղել է ջավախկը, եւ նա գնացել նորից թարմուժերով, նորից եկել է Երևան, վերադարձել է Երևան, եկել նորից շարունակել է նրա թողած ամեն ինչը մեզ համար հայաշուղական արվեստի մեջ ամենակարևոր փունջն է, եւ նաեւ այս աշուղական աստղաբույլի մեջ Սայատնովա, Շերամ, Ջիվանի ունի ուրույն տեղը այս աշուղների կողքին, եւ պատկերացեք այնքան իմաստուն մարդ է եղել, որ Իգիթը, Շահենը, Աշուխ Բակրատը նրա ամենօրյա հյուրն են եղել տան, եւ միշտ նրանից գնացել դասեր են քաղել, թե ինչպես կարելի է սովորել, ինչպես կարելի է արտաբերել այս խաղը կամ չգիտեմ ինչ որ այս երկի մոտիվը. Բոլորիս հայտնի է, որ Արամ Խաչատրյանը նրանից գնացել, նա ամենասիրելի աշուղն է եղել Արամ Խաչատրյանի, եւ նա գնացել միշտ գրի է առել իր ստեղծագործություններում ներգրավելու համար տարբեր մոտիվներ հավասուց, շատ մոտ է եղել մեր շատ սիրելի Ավետիք Իսահակյանի հետ եւ Վարպետի հետ, եղել է մոտ, խոսում եմ եւ նորից հպարտություն եմ ապրում։ Նաեւ ուզում եմ հպարտորեն ներկայացնեմ, նշեմ, որ երբ որ Հավասին եղել է Երևանում եւ արդեն վերադարձել է Կարոտով, ջավախ եւ ջավախքում համերգներ է տվել, հերթը երբ որ հասել է մեր գյուղին, դե ինչպես բոլորը, այդպես էլ մեր ընտանիքի անդամները շատ են սիրել Հավասուն, եւ իմ պապիկի ախպերը ամեն ինչ արել է, որ Հավասին գնա մեր տուն, քնի մեր տանը եւ Հավասու ձայնը մեր տան պատերի օջախ, մեր օջախում հնչի, եւ ես դա այդ ամեն ինչը վայ ջան ասեմ, այս վերջերս եմ իմացել, հիմա արդեն վարկյան շուտ ուզում եմ գնամ մեր այդ հին տունը, նստեմ ու մի քարատո Հավասի երգեմ։ Ինձ թվում է պապիկի եղբայրը կանխազգացել են, որ այդ պահը պատմական են ունելու, քանի որ այսօր Մասունանյանը արդեն ռադիո հաղորդման միջոցով դա որպես պատմական էջ ներկայացնում է մեր հանրությանը, ժողովրդին, եւ երևի թե պատահական չէ, որ դու վերջերս ես իմացել, երևի թե ինչ որ մի բան կանխազգացել ես, որ մենք պետք է անպայման ռադիո հաղորդում կազմակերպենք Հավասու մասին, եւ անպայման պետք է այդ պատմական էջը դառնա մեր ռադիո հաղորդման նյութ եւ պատմության սեպականությունը։ Եվ իսկապես այդպես է, Վահե ջան, ես առաջ անգամ այս ամենը ես հանրությանը ներկայացրի, որ Հավասին եղել է մեր տանը, եւ ինձ համար նորություններ, ես նոր եմ իսկապես իմացել։ Եվ ամփոփելով Վարպետի կենսագրականը, որ թվականին կյանքից հեռացավ 1978 թվականի փետրվարի 22-ին։ Հիմա ես կուզենայի անպայման անդրադառնանք Վարպետի ստեղծագործություններին։ Վարպետի թողած ժառանգությունը ունի եւ սիրային երգեր, կնոջը գովերքող երգեր, յարին գովերքող, ինչպես Վարպետը կասեր, ունի հայրենիքի նվիրված երգեր, այլ ինչպիսի երգեր ունի, ես կուզենայի այսպես նրա խոհափիլիսոփայությունը ներկայացնեին։ Հավասին իր երգերի մեջ երգել է սեր, բայց անգամ երգել է սեր, բայց սերը ելի վերաբերվել է ավելի շատ հայրենիքին։ Նա մի այսպիսի քարատո ունի, դարձյալ թողած սերույար, քեզ մոտ եմ գալիս հայրենիք։ Այսինքն անգամ սիրո երգերի միջոցով նա արտացոլել է իր հայրենիքը, հայրենիքին նվիրվելու նրա անսահման փափագը։ Մի քարատո սիրո մասին արի ես անգամ, հա՞, մասին։ Սիրով կերկեմ իմ ամենասիրելի երգերից մեկը Հավասու «Յարը մարդուն յարակուտա»։ Յարը մարդուն յարակուտա, շատ ուշ ասկացա, ժայրիս փոքված սիրտը նրա, քնք ուշ ասկացա, յարսին չասած դեղտան վերքիտ, արդիրով աշու, սեր երգելի սազը ձերքիտ, վարդիրով աշու, երարի չալեր նանեի, անտունու անտեղ մնայի, սարի պես դարդուն ենայի, յարչուն ենայի, երանի չալեր մնեի, անտունու անտեղ մնայի, սարի պես դարդուն ենայի, յարչուն ենայի,
Հազար տեսակ տանջանկուտա վարդը բլբուլի, ով յարունինակ իմանա դարդը բլբուլի. Հազար տեսակ տանջանկուտա վարդը բլբուլի, ով յարունինակ իմանա դարդը բլբուլի. Ես հավասնեմ սոխակի պես, վաշտերս եմ լալիս, սիրո հուրը իմ սրտակ ես հանգիշի տալիս. Երանի չալեր նանեի, անտուն ու անտեղ մնայի, սարի պես դարդ ունենայի, յարչունենայի, սարի պես դարդ ունենայի, յարչունենայի։ Սիրելի ռադիոընկերներ, դուք լսում էիք ժողովրդական երգերի լավագույն կատարող ժողովրդական երգիչ Մասի Սունանյանին, հավասիական տրամադրությունները շարունակվում են, կարծես թե թեժանում է, հա Մասիս, մեր եթերը։ Հիմա որ Հավասին լսեր քեզ, այսպես մի հատ երևակա ենք, ինչ կմտածեր։ Ես ասեմ, երևի թե ինձ թվում է Բերգան Կապրեր Մասիս, որ իր լեռնաշխարի զավակը, նոր սերունդը, իր մահվանից մի քանի տասնամյակներ անց, իսկ եթե իր ծննդյան օրից հաշվենք, երևի թե մեկ դար անց, մեկ դարից ավել արդեն ծնվել է նոր սերունդ կրկին ջավախքում, այն վայրերում, որտեղ որտեղերով որ ինքը անցել է, որտեղ որ ինքը հաց է կիսել, այն օջախներում, որտեղ եղել, այդ օջախներում ծնվել է մի հրաշամանուկ ջավախքի Արագովա գյուղում, որտեղ ինքը եղել է և համայել է իր հայրենակիցներին, իր ժողովրդին, ծնվել է մի հրաշամանուկ, որ այսօր փայլուն ձևով կատարում է իր երգերը, նորովի ներկայացնում է հասարակությանը և ամենաբարձր բեմերից ապագայում ևս շարունակելու է ներկայացնել։ Ինձ թվում է սա կմտածի, համաձայն ես թե։ Համաձայն եմ այդ ամեն ինչին և Վահե ջան, ինձ թվում է ճիշտ է։ Այո, իսկապես այդպես է, կարծում եմ այդպես կլինի, համեստություն անեմ և թողնեմ դա ձեր կարծիքը թող լինի, բայց հավելեմ նաև, որ ես ընդհանրապես երազանքներ չունեմ, ապրում եմ նպատակներ եմ դնում և փորձում եմ իրականացնել, և եթե երազանք որպես այդպիսին քո երազանքը ինչն է, ես ասում եմ, որ ես մի անգամ շացրելի Շարլ Ազնավուրի ձեռքը սեղմեմ և խոնարհվեմ նրա առջև, ասեմ, որ ես շատ եմ սիրում, և նրանից մեկը նաև երազանքներից մեկը կլիներ, որ ես տեսնեի Հավասուն և ինչ որ մի հետաքրքիր հարց տայի և նա սրամտեր, ու իր սրամիտ պատասխանով ինձ այդ պատասխանները տար, կարծում եմ հետաքրքիր խորհուրդներ կտար, այսինքն պահերը լինում, որ դու զգում ես նրա կարիք անգամ, հա, իսկապես այդչափ գիտակցում ես նրա մեջ, այո, նրա մեծությունը ես շատ եմ գիտակցում ու նրա շատ եմ գնահատում ես նրա երգերը, և եթե ես նրա օրերում ապրեի, անպայման այնպես կանեի, որ աշուղի հետ ես շատ մոտ լինեմ։ Մի բան էլ նկատեցի, մաս պաստորեն, դու մոտավորապես ճիշտ է, մեկ դար անց, բայց նույն ճանապարհն ես ոնց որ անցնում, հա, ճավախքում, բայց մի քիչ ճավախ ոնց որ քիչ ես մնացել։ Ճակատագրի բերումով այդտեղ արբետը բարձենալու տեղ ունենա։ Այդտեղ արբետը, այո, իսկապես այդպես է, ես էլ եմ սկզբում գնացել ախակալակի մշակույթի տուն, սովորել եմ աշուղի, եղել եմ, այո, սկզբում մեր գյուղում, հետո եղել եմ աշուղի սանը, ալիքի, աշուղալիքի, կողքի գյուղերից ու մոտ ես գնացել, կողքի գյուղերից պարկաստով չի եղել, որ այդպես, բայց ձեր մոտ շատ գյուղ չկա, ոնց որ այազման կպած, այսինքն էլի մի քիչ կոնե մի քանի կիլոմետր հեռու են, հա, մեր կողքի գյուղերը, հա, այդպես համել աշուղներ, երևի թե ես էլ չեմ հիշում, ունենք կողքի գյուղում մի շատ սիրելի բան, աստեղ մեր ենյագյուղում Գևոր Քայասանը և ամենաառաջի
անգամ որ ես ինձ այսպես տպագրվեց ինձ իմ մասին, նա իր թերթում տպագրեց, ես էլ եմ իրան շատ գնահատում, համեստ խոհուն իր հայնի դպրոցին գյուղին նվիրված Իգնատիպ Բանաստեղծ ինքը իր սկզբունքների հետ մեջ ու շատ հայրենասեր այդ ճանապարհը կարծես նմանություն ես գտնում եմ, ես էլ եղել եմ Աշուղի մոտ եւ գնացել եմ մասնակցել եմ Վրաստանում տարբեր մրցույթների, փառատոնների, եկել եմ արդեն Երևան եւ ընդլայնվել է այդ ամեն ինչը, ու իսկապես այդպես է, ճիշտ է, նշեցի Վահե ջան, որ այդպես է, ես ճավախ քիչ եմ գնում ի տարբերություն Աշուղի, չէ, ոչ թե քիչ ես գնում, այլ մի քանի տասնամյակ նա ապրել է, դու կարծեմ ավելի մի քիչ ես 13 տարեկան հասակից եմ եկել, մի քիչ շտապել եմ այն ժամանակ չես իմացել, թե քանի տասնամյակ անցել վարպետը, թե չէ կարողա Վահեջան, ասեմ, այդ ժամանակ հավասուն շատ չէի ուսումնասիրել, եթե ուսումնասիրեի միգուցե այդ նույն տարիքին գայի։ Անդրադառնանք մի քիչ, վերադառնանք ավելի շուտ երկերին, ես կուզենայի մի փոքր բան անենք, այսպես ավելի մտկրգուն ձևով ներկայացնենք նրա հուզաշխարհը, նրա խոհափելի սոփարությունը, որը նա մեզ է մատուցել երկերի տեսքով։ Մեր ջավախքում բացի մեր շատ սիրելի աշուղներից եղել են ախալքալակում մեր շատ սիրելի ջութակահար ունեինք Աշոտ Գրիգորյան ախալքալակից եւ ունեինք Հարություն Դավթյան, ով դուդուկահար, ով մեծ համբավ ուներ, ասեմ, ոչ միայն ջավախքում, այլ Կովկասի շրջանում մեր ոչ միայն ջավախքում, նրան ուրիշ կերպ կոչել են, նրան կոչել են Սամսրցի Հարութ, ես էլ ասում եմ Սամսրցի, մեզ ավելի շատ Սամսրցի Հարութն է, այո, լուսանկարել, եթե չեմ սխալվում, կա խմբով Սամսրցի Հարութը, եւ նա Հարութը մեծ երաժշտական ճաշակ է ունեցել եւ շատ գրագետ մարդ է եղել, Հարութի հետ, Հարություն Դավթյանի հետ շփումը, Հավասու եւ Հարություն Դավթյանի հետ շփումը նաեւ նպաստել է Հավասու երաժշտական ճաշակին, նրանք միասին շրջել են մարզերով եւ ամեն նրանց շրջագայությունից հետո եղել է մի հետաքրքիր բան, եղել է նոր երգ, ծնվել է հետաքրքիր մի պատմություն, իրականության հիման վրա եղել է մի հետաքրքիր պատմություն, այդ պատմությունների շարքից, վարպետի կյանքից մաս հետաքրքիր ինչ-որ էլի բան կարող ես հիշել, էլի մեր գյուղի հետ կապված մի հետաքրքիր պատմություն պատմեմ, Աշուղի հետ կապված, երբ որ Հավասին մեկ անգամ եւս նորից գալիս է մեր գյուղ, համերգով ներկայանում է եւ մի փոքր երեխա 7-8 տարեկան մոտիկանում է, մի փոքրիկ մանուկ, եւ նրան հարցնում է, վարպետ, մեր գյուղում մի Աշուղ էր գալիս և նա մատը միշտ մի լարի վրա էր պահում, դուք ինչ հետաքրքիր եք նվագում, միշտ այսպես մի լարի վրա չեք պահում, հետաքրքիր եք, այսպես շարժում եք մատները լարի վրա, սազի վրա, և վարպետը վարպետորեն նորից հրամտում և պատասխանում է ինչպես միշտ, որ Պալա ջան, այդ Աշուղը իրեն լար է գտել, ես մինչև հիմա փնտրում եմ։ Շատ հետաքրքիր, սա նաև խոսում է վարպետի նաև շատ սրամիտ լինելու մասին եւ այսպես դիպուկ խոսքերով պատասխանելու, որոնք անգամ դարձել են թևավոր խոսքեր, ասեմ, որ Վահե ջան, նախ շատ ուրախ եմ ու շնորհակալ եմ այն մարդկանց, ովքեր Կիսանդրին տեղադրեցին ախալքալակում, եւ երբ որ ես, այո, սկսեն այդ մասին խոսենք, 2000-ականներին կեսերին, այո, եւ մեծ այսպես շուկով նշեցին, եւ երբ որ հիմա ես գնում եմ, դու ներկա եղել ես բացման, ցավոք սրտի չեմ եղել բացմանը փոքր այդ ժամանակ, եւ երբ որ ես գնում եմ ջավախք, ասեմ, ավելին օրենգերոջս տան դիմաց է Կիսանդրին տեղադրված, երբ որ ես հյուրընկալում եմ ընկերոջս կամ ընդհանրապես որ այդտեղից անցնում եմ, գնում եմ անպայման մեր խոնարհում եմ ծաղիկ եմ դնում, ծաղիկ վարդեր եմ դնում նրա Կիսանդրո առջև, եւ խոնարհում այսպես թեթեվացած տուն եմ գնում, այսքան վարպետի Կիսանդրին քո համար ունի սրբավայրի խորուրդ, այո, եւ կարծում եմ ոչ միայն ինձ համար, այլ շատ մտավոր աշխարհի մարդկանց, որ շատ ջավախցիների համար Հավասու Կիսանդրին ունի այդ խորուրդը, ցալկայում էլ անցկացվում են հավասիական օրեր սեպտեմբերին, ներկա լինում ես, մեկ անգամ եմ ներկա եղել եւ
այդպես է ստացվել, բայց կաշխատեմ հետագայում այնպես անել, որ հավասու հետ կաված բոլոր միջոցառումներին ներկա լինեմ։ Բայց իմ կարծիքով մի քիչ պետք է ավելի համաժողովրդական դարձնել այս տոնակատարությունը, ինչպես Տերյանը, Ջիվանին, մի փոքր կարծես թե այն ձևով չի նշում, թե ինձ է թվում ասես։ Հավասու հետ կապված միջոցառումները, Վահե ջան, ես կարծում եմ, որ ավելի շատ եթերային կյանքով են ապահովված, եթերներում է շատ այսպես հնչում, ուրախ կլինեմ, որ միջոցառումներ ունենանք հավասու հետ կապված տարբեր, թե իր ծննդավայրում, թե Երևանում, եւ ես էլ ինչ որ կերպ ունենամ իմ լուման մեծ սիրով։ Տուն թանգարան ցավոք չկա Ցալգայի Այզմագյուղում, Վարպետի տունը կարիք կա վերածելու թանգարանի, համաձայն ես։ Իհարկե համաձայն եմ, ասեմ ավելին, որ ես նրա եղել եմ, շատ եմ եղել Հավասու ախալքալակի տանը, եւ այդ այնց համար նորություն էր, որ ախալքալակում դու գիտես նրա տան։ Այո, ես ախալքալակում նրա տան տեղը գիտեմ, եւ այն մարդիկ, ովքեր ապրում են ախալքալակում, նոր բնակիչները, ովքեր Հավասուց հետո ապրել են Աշուղի տանը, կողքը կառուցել են նոր բնակարան, եւ խնամքով են մոտենում Աշուղի տանը շատ մեծ սրբությամբ, ոչ միայն որ իրենց օջախն է, ու նրանք այդ տունը, այսպես ասած, չեն քանդել վերանորոգելու նպատակով, ինչի համար ես շնորհակալ եմ շատ, ու ես ամեն անգամ այդ տունը գնալուց տան անդամներից լսում եմ Հավասու մասին շատ պատմություններ, ու նորից ապրում եմ այդ հավասարական բերգրանքը։ Շատ ուրախալի է, քանի որ այնտեղ ոչ միայն տունը, այլ նաև կահ-կարասին պահպանված կլինի շատ ու շատ իրեր, որոնք հիշեցնում են Հավասուն։ Այո, նաև այգի կա Հավասու, որ ինքը հա հողագործությամբ էլ զբաղվել, ինչ որ չափ։ Տնամերձ հողամասը, այո։ Այդ այնց համար նորություն էր։ Կարծում եմ շատ ախալքալակցիներ էլ այդքան գիտեն, շատերը։ Շատերը չէ, ովքեր շատ են հետաքրված տեղագեն։ Ինչ եմ ուզում ասել, Վահե ջան, չգիտես ինչու բախտի բերումով տունն եմ եղել նրան հրավիրել են մեր տուն տեղակեմ այդ ամեն ինչից, եւ այսպես, ու ես այդ ամեն ինչի համար շատ ուրախ եմ։ Մի քանի խոսքել մաս ժամ խոսենք Վարպետի կոչումների մասին։ Ճիշտ է, նրա ամենամեծ կոչումը այս մեծ ժողովրդականությունն է, որ նա վայելում է, բայց ամեն դեպքում նա ունեցել է բարձր պարգևներ Խորհրդային Հայաստանի, մինչ Խորհրդային Հայաստանը նա վաստակցել է Երևանի ժողովրդական երգերի փառատոնին, այսպես է կոչվել, Խորհրդային 1967 թվականին Աշուղը արժանանում էր Խորհրդային Հայաստանի ժողովրդական արտիստի կոչմանը, եւ դրանից հետո արդեն հաճախակի նշում են նրա հոբելյարները, նրա զանընդյան օրերը, մասնավորապես մեծ շուկով նշվել են նրա 80-ամյակը նրա ներկայությամբ Երևանում։ Այո, Երևանում նշվել են 80-ամյակը։ 2016 թվականը փաստորեն էլի կլոր ամյակ է նրա, 1896-ի, այո, 120-ամյակ է նրա։ Այս հաղորդումը նվիրենք նրա 120-ամյակին։ Հա, համաձայն ես։ Բացում անենք այս մեր հաղորդումով։ Կարծում եմ մեծ պատիվ է մեր համար։ Եվ 1939 թվականին կոմպոզիտոր Ումեր Շատը ախալքալակի շրջանում գրառավ աշուղական եւ ժողովրդական երգեր, այդ թվում նաեւ Հավասու երգերը։ Հավասին գերել 2003, 1500 քարյակ ունի, մոտ 1500 քարյակ, նրա մեղեդիները հասնում են մոտ 130-ի։ Իսկ 132 երկվում են։ Գրել է նաև հեքիաթներ։ Այն մասը մենք գիտենք, որ Ջիվանին կամ ընդհանրապես տարբեր երկեր ստեղծվում են ինչ որ հանգամանքների բերումով, ինչ որ բան դրդում է Աշուղին, որ ստեղծի այդ երգը։ Այ ինչ որ դու պատմություններ գիտես, որոնք դրդել են Վարպետին ստեղծելու այս կամ այն երգը։ Հիշում եմ այսպիսի պատմություն, որ օրերս մի օր, երբ որ իր կնոջ հետ վեճի մեջ եմ մտնում, ինչպես բոլորը սովորական եւ նորմալ տղամարդկանց կյանքում այդ ամենից լինում, նույնը մեր Վարպետը, ուստա Արմենակը, վեճի է բռնվում կնոջ հետ, և դրանից հետո նստում գրում է «Խելքի բան չէ, բախտի բան է»։ Որ գնի ինչի, երբ որ քեզ տեսա կակավե իր այն որ առա ագրավ դարար, այդպես հետաքրիր, հա, կրվի մեջ է մտնում, և բնականաբար նորից հաղթում է, բայց նաև հրաշալի երգ է, ես ասեմ։ Այո, իսկապես հրաշալի երգ է, դուետ է, երկու դուետ է, նշեմ, որ Ջավախյան այսպես
համի հոտի մեջ ներկայացնում եմ շատ սիրելի Էդուարդ Թամարյանը, հետարքիր եւ Արուս Գուլանյանի հետ։ Ինքը շատ հետարքիր երգ է, մոտ ժամանակներս ուսամ ես նաև կընդգրկեմ իմ երգացանկի մեջ այս երգը։ Իսկ այն մոտավոր աղջիկը, որի հետ վեջի մեջ ես դու մտնելու, գոնե բեմի վրա, հա՞։ Վայ ջան, չկա այդ աղջիկը, որ ես վեջի մեջ մտնեմ, բայց գոնե բեմի վրա, լավ, բայց հա բեմի վրա շատ կան, բեմի վրա շատ ունեմ, բայց հուսամ իմ մտքում այդպիսի երկեր չեն ձոնվի իմ կնոջ համար կամ ապագա կնոջ համար։ Հիմա մենք այստեղ եւս շնորհակալություն հայնենք նաեւ Վարպետի կնոջը, որ այդ օրը վիճել է եւ այդ հրաշալի երգը ծնվել է։ Այո, նրանց ամեմի երևի վեճը կամ հետաքրքիր այդ պատմությունները ունեցել են, նա ավարտը եղել է երկերով, որովհետեւ Վարպետը այնքան հետաքրքիր ասել մարդ է եղել, որ ոչ մի հետաքրքիր պահ պատճի թողել, միշտ մուսայ է առաջացել այդ ամեն ինչ։ Կարծում եմ մեծերի կյանքում ոչ մի բան պատահական չի լինում եւ ոչ մի բան պատահական ձևով չի ավարտվում։ Մի հարց եմ կուզենայեմ, աս ինձ թվում է երևի կարող է հուզվես, բայց ուզում եմ տալ, այ դու մի օր որոշել ես անցնելու Վարպետի ճանապարհներով ֆիզիկապես, օրինակ գնաս Ծալգա, Այազմագյուղ, նայես այն չկնախ դաշտերին, սարերին, որոնց բախտ չի ունեցել նայելու առնվազն 3 տարեկանից հետո Վարպետը, բայց այդքան խորությամբ զգացել է, հետո այսպես գաս Տաբացխուրի գյուղով, իմիջիայլոս Տաբացխուրուն էլ նա հետաքրքիր երգ ունի ձոնված, լավ չեմ հիշում, բայց կարող հիմա աղավաղեմ այդ երգը, հետև Անտառը մթին, դիմացը լճակը խորին, երթցող քալողին, Օթևանը Տաբացխուրին, ինչպես միշտ հրաշք։ Այո, այսպիսի բան, ես երևի թե մի քիչ աղավաղեցի, բայց ամեն դեպքում ունի, եւ Տաբացխուրիով բանով այս նաեւ ինչու՞ չէ ձեր գյուղով, որտեղ նրա ճանապարհ Ախադեբի Ախալխալակ ձեր գյուղով է անցել, գաս Ախալքա ձեր դռնով, քո պապի թե պապիկի եղբոր այն տանը, եւ գաս Ախալքալա իր տունը, եւ հետո այսպես այս ճանապարհներով Երևան, իհարկե երևի թե ֆայտոնները չեն ճարվի քո համար, բայց ամեն դեպքում Վայ ջան, պատկերացրի հետարքիր միտք, այո, առաջացրեցիր հենց հիմա իմ մոտ, եւ իհարկե երկելով, հա, իսկապես, եւ ես ասեմ, որ ֆայտոնի սիրահարել եմ, շատ եմ սիրում նաեւ ձիքիշել, եւ եթե ես այդ ճանապարհով անցնեմ եւ այն մտքով, թե ինչի համար եմ գնում, որ հանուն նրա, որ լինի ինձ մեջ այն զգացողությունը, ինչ ճանապարհ, որ ինքն է հարթել, իսկապես հուզիչ կլինի, եւ հիմա այսպես մտքումս տարբեր նոր ծրագրեր եկան առաջ, եւ շնորհակալ եմ ես մտքի համար, Վահե ջան, հավասիական օրերին կարող եք այդպիսի բան կազմակերպել, նաեւ քո անգերներին կարող ես հրավիրել այդ հաճույքը վայելելու, ես ինչի եմ ցանշում, սա պատահական չնշեցի, քանի որ օրինակ տերյանական օրերին կամ թամբես տերյանի սիրահարներին, ոչ միայն տերյանական օրերին, տերյանի սիրահար մեր գրականագետներ այդպիսի բաներ կազմակերպել են ժամանակին, անցել են բոլոր այն ճանապարհներով, տերյանի մանկության, մանկության ոստանով, սարերով եւ այլն, Ախալքալակ, այն դպրոցը, որտեղ շատ կարճատև սովորել է տերյանը, հետո փախել է, քանի որ այդ քաղաքային մտնոլորտը նրան չի գրավել, Էշկեղացի անոթի քաղկացի այս հագադրությունը նրան շատ է նեղացրել, եւ այսպես ես կարծում եմ նույնը կարելի է հավասո դեպքում կիրառել։ Այո, իսկապես այդպես կարելի է անել։ Վայ ջան, այ որ խոսում էինք, նոր եմ արդեն հիշում, որ երբ որ ես երգում եմ հավասին, նաև հավասին ինձ հաջողություն է բերում, ինչի համար եմ այս ամենը ասում, երբ որ ես փոքր էի, ինձ առաջ անգամ տան անդամները հավասու երգից երգել եմ Նազենազ երգը, եւ ես երբ որ եկա Երևան, մինչեւ Վարպետիս հանդիպելը, Մխիթարին Քեցյան հանդիպելը, ես այդքան շատ աշուվական երգեր չէի երգում, երգում էի ազգագրական երգեր, ապում էի այդ ոգով, եւ երբ որ եկա արդեն ժողովրդական երգիչ նախագիծ, Վարպետն ասեց երկի այս երկը եւ դու կանցնես հաջորդ։ Պետք է անցնեինք արդեն ձևավորվեր պատավոր 14 հոգու համար տեղերը, եւ արդեն պետք է մեզ տրամադրվեր մեզ բեն, որ մենք ներկայանայինք հանրությանը, եւ ես երկեցի այդ երկը, ու այդտեղից սկսվեց իմ հաջողությունները, ես անցա մրցութային փուլերը, փուլ շրջանները, եւ
Չէ, մեծ խորհուրդ ունի քո համար։ Մեծ խորհուրդ ունի, իսկապես հավասին, եւ ես քո հաջողությունների երաշխիքն եմ, հայտ։ Այո, եւ հիմա ես իմեր հաղորդումը վերջացնեմ հավասու այդ Նազենազ երգով։ Ես արդեն ուզում եմ այդ խնդրանքով հանդես գալ։ Ի դեպ երգի մասին, ես Գլախո Զաքարյանի կատարմամբ եմ միշտ լսել։ Կարծես թե ուրիշ կատարողներ այսպես մի քիչ շատ չեն ձգել ինձ մասիս։ Հիմա մեծ սիրով կուզենամ քեզ էլ լսել որպես նոր սերնդի ներկայացուցիչ, ես հավատացած եմ, որ քո այս նվիրվածությունը հավասուն երկին կհաղորդի այսպես մեծ էներգիա, և մեր ռադիո ընդդրի օրը կդառնա ամբողջովին հավասիական, հավասով օր, այսպես ասեմ։ Այո, եւ ես հավասով երգեմ, Վահեջան, եւ փորձեմ այնպես երգել, որ գլախորից հետո սիրես նաեւ իմ կատարումը։ Ախոսուլուր մենակ երթաս ինչ ասեմ, ուրեց կանում դուն իմ հոգյակ Նազենազ, ես անհամբեր ճանապարհիդ կսպասեմ, դու անցնում ես հազար տեսակ Նազենազ, Նազենազ, դու պարտեզիս ինձ մոտ գայիր Վազևազ, Վազևազ, դու անցնում ես հազար տեսակ Նազենազ, Նազենազ, դու պարտեզիս ինձ մոտ գայիր Վազևազ, Վազևազ, դու հավասուս երգին լսիր իմ սիրում, երբ ունչ կավես ծաղիկներից տալարում, դու հավասու երգին լսիր իմ սիրում, երբ ունչ կավես ծաղիկներից տալարում, Երանի թե վերադարձի դեպի տուն, կրծքից սեղմած վարդում է խաք Նազենազ, Նազենազ, դու պարտեզից ինձ մոտ գայիր Վազևազ, Վազևազ, կրծքից սեղմած վարդում է խաք Նազենազ, Նազենազ, դու պարտեզից ինձ մոտ գայիր Վազևազ, Վազևազ, դու պարտեզից ինձ մոտ գայիր Վազևազ, Վազևազ։ Բրավո Մասիջան, բրավո, ամենայն անկեղծությամբ ասեմ, չմտածես, որ շողոքորթելու եմ հիմա, ես անհամբեր կսպասեմ քո ձայնապնակին, որ իմ ձայնադարանում ես ունենամ, և Գլախոյի կողքը միշտ լսեմ, իսկապես հրաշալի կատարում էր, շատ հուզվեցի, տեղափոխվեցինք երևի թե էլի մտովի ճավախ հավասիական աշխարհ։ Հարգելի ռադիոընկերներ, ինչպես տեսնում եք, Մասիս Ունանյանը ոչ միայն տաղանդավոր երգիչ է, այլ նաև այս հաղորդման պատմացուցեց, որ նաև հիանալի տեսաբան է, աշուղական արվեստի մեծ գիտակ, նաև հավասում մեծ նվիրյալ, ոչ միայն նրա երգերի կատարման իմաստով, այլ նաև նրա կյանքի գործնեության, նրա խոհափիլիսոփայության գիտակցման իմաստով, ինչպես տեսնում եք, հրաշալի մատուցեց հավասու կյանքը և ստեղծագործական ժառանգությունը, նրա ողջ խոհափիլիսոփայությունը, հուզական աշխարհը, հավասիական տրամադրություններով մեզ համակեց Մասսի միջոցով։ Մենք այսօր բազմաթիվ հետաքրքիր տեղեկություններ լսեցինք, կամ առնվազն վերարտնացավ մեր մեջ, ինչն էլ լսել էինք, շատ հետաքրքիր նորովի մատուցմամբ մենք նորից վերատեղեկացանք, բազմաթիվ հետաքրքիր պատմություններ, հուշեր, անգամ հուշեր, որոնք առաջին անգամ ներկայացվեցին կապված հենց Մասսենց տան օջախի հետ, կապված հավասու այցելության հետ։ Ինչպես տեսնում եք, հայերի ժավախքում անթեղված են բազմաթիվ հիշողություններ, տարբեր հետաքրքրական պատմություններ, որոնք անմիջականորեն առնչվում են պետի կյանքի և գործնեության հետ, իսկ Մասիսը դրանք ամենայն սիրով, այսօր դրանցից որոշները սիրով բացահայտեց մեր համար, շատ շնորհակալություն Մասիս ջան, և որպես վերջապան Վարպետին նվիրված այս մեր հաղորդման քո խոսքը, և ավարտենք։ Վահեջան, շատ շնորհակալ եմ նախ հրավերի համար, իսկապես մեծ բավականություն ստացա քո հետ զրուցելով, իսկապես վերադարձա դեպի հավասու ուզաշխարը, և շատ ուրախ եմ, որ ձեր հյուրն էի, ցանկանում եմ ձեզ անխափան եթեր, և թող այսպիսի հետարքիր թեմաների շուրջ ավելի հաճախ խոսենք միասին։ Շնորհակալություն, հարգաժան ռադիոընկերներ, ժողովրդական երգի, ժողովրդական երգերի անզուգական կատարող, նաև այսօր բացահայտեցինք, որ աշուղական արվեստի հիանալի գիտակ Մասիս Ունանյանն էր մեր հյուրը, իսկ մեր հաղորդումը նվիրված էր ուստա Արմենակին, մեծ վարպետին, նույն իրեն Արմենակ Պարսամի Մարկոսյանին,
եւ վերջապես մեր համար ամենասրբազան անունը Աշոտ Հավասի։ Աշոտ Հավասին էր այսօր մեր հաղորդման հերոսը, նրա հուզաշխարը, նրա կյանքը ստեղծագործական ուղին, իսկ դեր ինչպես միշտ տաղավարում Վահե Սարգսյանն էր, կամ բենք հաջորդ շաբաթ նույն տեղում նույն ժամին լավ մնացեք։